երկու զույգով եք հագնում եւ սենց ոտքերով եւ ձեռքերի վրա է գնալու, ես նոր իմացա, բայց միգուցե ճիշտն էլ հենց դա է։ Այո, մարդ հագնում է մի զույգ կոշիկ ընդամենը։ Ասում է Ռոբերտ Քոչարյանի համար մեծ պրոբլեմներ եմ ակնկալում։ Մարտի 1-ի համար պետք է պատասխան տա, պետք է բանտում հայտնվի։ Մարտի 1-ի համար պատասխան պետք է տան բոլորը, բայց ինքը 8 տարի է իշխանությունը եւ 8 տարվա ընթացքում մարտի 1-ի հետաքննությունը 8 միլիմետր առաջ չի գնացել։ Եվ ես իրոք հարցեր ունեմ Նիկոլ Փաշինյանին, ինչու ինքը 8 տարվա ընթացքում ինքը իր իշխանությունը, իր քննիչները, իր դատախազությունը չեն կարողացել որևէ առաջընթաց արձանագրեն։ Մի մարդու հրահանգով են գործում, միգուցե հենց դրանով է պայմանավորված։ Փաշինյանը ինչ ասում է, հետևից ձերբակալություններ ու ճնշումներ են սկսում։ Ես ձեր հարցի մեջ միգուցե բառի իմաստը չհասկացա։ Կասկած ունեք։ Դրա համար եմ ասում, Փաշինյանին ես բազմաթիվ հարցեր ունեմ, ինչու ինքը 8 տարի լինելով բացարձակ միապետ չի կարողացել այդ հարցը լուծել։ Հավանաբար իրան ձեռնտու է, որպեսզի մարտի 1-ի դեպքը, մարտի 1-ի գործը չբացահայտվի, որ ինքը կարողանա մանիպուլացնի, ներկայացնի այնպես, ինչպես իր քաղաքական շահերն են պահանջում։ Խաչատրյան, անդրադառնալով քարոզարշավին, ինչ տրամադրություններ են, ինչպես եք գնահատում այս անցնող օրերը ու կհաջողվի ձեզ մեկանյա իշխանություն ձևավորել։ Մեկանյա իշխանություն խորհրդարանում սկզբունքորեն չի ձևավորվում, բայց վստահ եմ, որ կկարողանանք Նիկոլ Փաշինյանի միանձնյա իշխանության վերջը տալ։ Իսկ մենք տեսնում ենք, որ մեր հայրենակիցները գրկաբաց, ուրախությամբ, սիրով ընդունում են, սակայն բազմաթիվ են դեպքեր, երբ մարդկանց մոտենում ես, իրանք սենց գաղտնի ասում են, մենք ձեր հետ ենք, բայց խնդրում ենք, մեզ վտանգի մի ենթարկեք։ Ես տեսել եմ որոշ բնակավայրերում Հայաստանի Հանրապետության, որ մարդիկ ուղղակի ասում են, ձեր հետ ենք, բայց խնդրում ենք, մեզ վտանգի մի ենթարկեք։ Սենց վախի մթնոլորտ ես Հայաստանի Հանրապետությունում չեմ հիշում։